Կուլտուրուլի տուրիզմիս կան միտարեպա կոնպերենցիա բատումիս արկեոլոգիուր մուզեումշի։ Պրակտիս թանեխմատ կուլտուրուլի տուրիզմիս ինպրաստրուկտուրիս գամջոբեսապիս միզնիտ բաներապիս վիդորգոլեպիս Հատրիս միզանի արոմ կանում չոպես տես կաղնեպշի թանեմ շոմլով կուլտուրոլի տորիսմիս մի մարդուլ է բիտտա, ագրեթե տորիստոլի կուլտուրոլի տորիսմիս ինվրաստրուկտորիս խարիսխի իղոս ուգետեսի։ Չյանի մետի գոպս ռոմ սագենտոս ալիան դա եխմարել պատխելատելի կոնվերենցի շետեկեպի, կոնգրետ ուղատ կոնվերենցիս մոնացլեպի կայուլի են կարգովոլի կուլտուրուլ մաշուծ, մոյնախլով են կուլտուրուլի մեն պիտրովիս ձեգլեպս, դա վիկրովրում չորմի ուղետ աճարոլի խվինիս սախլիտ, դա սորետ այմ գզազի արիս չարտոլի խոլոտ աթի օբյեկտի սամծուխարով մետի սաշոլ է արմագուսը, սորետ այմ օբյեկտ է բիս մագալից է, չու են գույնդակվաչվերատ այ էվրոպոլի դոնիս տորիստոլի մարշուրիտ,